Կառավարական առանձնատանը տեղի է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի և առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հանդիպումը։ Ըստ կառավարության մամուլի հաղորդագրության, առաջին նախագահն իր տեսակետներն է հայտնել Հայաստանի առջև ծառացած մի շարք մարտահրավերների հաղթահարման ուղիների վերաբերյալ։ Քննարկվել են արտաքին քաղաքականությունը և Արցախյան հիմնախնդրին վերաբերող հարցեր։ Հանդիպումը տեղի է ունեցել Լևոն Տեր-Պետրոսյանի նախաձեռնությամբ։ Համամասնական բաց թեփակ ցուցակներով պետք է անցկացվեն ընտրությունները։ Հարցը թեժ քննարկման առիթ դարձավ ընտրական օրենսգրքի փոփոխություններով զբաղվող ազգային ժողովի աշխատանքային խմբի նիստին, որտեղ բոլոր խմբակցությունները, ինչպես նաև կառավարությունն ունեին իրենց տարբերակները։ Եթե մենք շատ լայն ենք անցկալում ռեյտինգ հասկացությունը, համամասնականն էլ է ռեյտինգային, որտեղ ռեյտինգավորվում են կուսակցությունները։ Եթե ռումետը չտիլի, եթե ձեզի բառացի ու տարացի ենք ուզում հասկանանք, ինչ որ գրվածա ծրագրում։ Ընդհանուր հայտարարի գալու համար կառավարության ներկայացուցիչը ազգային ժողովի աշխատանքային խմբին առաջարկեց կամ խմբակցությունները առանձին-առանձին ներկայացնեն իրենց տեսլականը համամասնական ընտրացուցակների մասին կամ կազմեն մեկ միասնական դիրքորոշում ու ներկայացնեն գործադիր մարմնի քննարկմանը։ Պատգամավորներին այս առաջարկը դուր եկավ և նրանք որոշեցին հուլիսի 20-ին հավաքվել քննարկելու այդ հարցը առանց կառավարության ներկայացուցչի։ Հայաստանի ընդհանուր մթնոլորտը դրական է։ Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանում կատարվող փոփոխությունները շատերի կողմից դրական են ընկալվում։ Դեպի լավը փոփոխությունների մեծ սպասումներ կան և կարևոր է, որ դրանք իրական արդյունքների վերածվեն տնտեսության բիզնեսի մեջ։ Այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը RIA Novosti և Sputnik Armenia լրատվական գործակալությունների հետ հարցազրույցում։ Իմ տեսլականը հետևյալն է. Մենք այսօր ունենք հսկայական առավելություն, քանի որ ԵԱՏՄ անդամ ենք, և երբ ասում եմ ներդրումներ կատարեք Հայաստանում, դա չի նշանակում, որ կոչ եմ անում ներդրում կատարել 3.5 միլիոն բնակչությամբ երկրում։ Հայաստանը կարող է կամուրջ կամ անգամ դուր դառնալ դեպի հսկայական եվրասիական տարածք, որտեղ ապրում է ավելի քան 170 միլիոն մարդ, նշել է նա։ Խափանման միջոցի փոփոխման արդյունքում Սասնածրար խմբի անդամ ակտիվիստ Վարդան Գերավետյանն արդեն 5-րդ օրն է, ինչ տանն է։ Պետության կարիքների համար օտարման գոտում հայտնված այն տանը, որի պահպանության համար 11 տարի շարունակ պայքարում է նա։ Ըստ Գերավետյանի, պայքարի բոլոր միջոցները սպառված համարելուց հետո միացավ Սասնածրար զինված խմբի անդամներին։ Ոստիկանության բարեկապահական ծառայության գնդի գրավումը տեղի ունեցավ ուղիղ 2 տարի առաջ։ Սասնածրարի գործողությունների ժամանակ զոհվեց 3 ոստիկան։ Ես ճիշտն ասած, չեմ մտածել զոհերի մասին, ես պատրաստ եմ եղել իմ կյանքը զոհաբերելու։ Ներման խնդրագիր ներկայացնելու իրավունք ունի հանցագործության համար դատապարտված յուրաքանչյուր անձ, դատավճռի օրինական ուժի մեջ մտնելուց հետո։ Այլանձինք կարող են ներկայացնել ներման միջնորդություններ, որոնք կցվում են դատապարտյալի կողմից ներկայացված ներման խնդրագրին և քննարկվում են ներման խնդրագրի հետ միասին։ Այսօր հիշեցրել է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարությունը։ Խնդիրն այն է, որ վերջին շրջանում արդարադատության նախարարությունը ստացել է ներման խնդրանք պարունակող գրություններ, որոնք ներկայացրել են դատապարտյալների մերձավոր ազգական։ Նախարարությունը նաև հիշեցնում է, ներման խնդրագրի բացակայության դեպքում ներման միջնորդությունները ենթակա են վերադարձման։ 2016 թվականի ապրիլյան քառորիա պատերազմի մասնակիցները կառավարության դիմաց էին։ Նրանք պահանջում են, որպեսզի զինգրկույկներում գրվի, որ իրենք ապրիլյան քառորիա պատերազմի մասնակիցներ են։ Ովքեր եղել են առաջնագծում, որոնց զինգրկույկներում նշումներ չի կատարվել, և պատճառաբանվելով, որ տվյալ զորամասը չի եղել մարտական գործողությունների մեջ ընդգրկված զորամաս, ինչպես նաև նույն իրենց օրենքով կան այստեղ այնպիսի տղաներ, որոնք իրենց ասած օրենքով ընդգրկված են եղել, բայց էլի իրենց զինգրկույկներում չկա նշված։ Նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանը պատասխանում է իր հրաժարականը պահանջողներին, թե որևէ անթույլատրելի բան չի արել, որևէ օրենք չի խախտվել։ Աշնանը սպասվում է նկարիչների միության համագումարը։ Սրանից 5 տարի առաջ ես անկասկած արդեն որոշել էի, որ բավական է, որտեղ ես ստեղծագործելու ահագին կարիք եմ զգում, և դա ինչ-որ ձևով ինձ խանգարում է անշուշտ։ Բայց նույն ձեր նշած մարդիկ այնպեսի հերորանքներ տարածեցին իմ վրա, որ ես չէի կարող թողնել այդպեսի։ Ստիպված նորից դիմեցի և նորից 80% ձայն հավաքեցի։ Այս անգամ ես հաստատ որոշել եմ, չէ, հաստատ չեմ ուզում ասել, ոչ մի հաստատ բան դեռ չկա, որ երիտասարդներից որոշը մեկը պետք է շարունակի այն գործը, որ ես սկսել եմ։
Եղվարդում կառուցվող կսայուղերի և բիտումի արտադրմամբ զբաղվող գործարանն անվտանգ է լինելու շրջակա միջավայրի և բնակիչների համար, պնդում է մուլտիգրուպ կոնցերնի ներկայացուցիչ Արայիկ Կեսոյանը։ Օրեր առաջ Եղվարդ քաղաքի Նատի թաղամասի բնակիչները փակել էին Երևան Եղվարդ մայրուղին, պահանջելով կասեցնել գործարանի կառուցման աշխատանքները, քանի որ երաշխիքներ չունեն դրա անվտանգության վերաբերյալ։ Բազմիցս անգամ հայտարարում ենք, մեր մոտ լինելու է կանաչ արտադրություն։ Մեր մոտ նավթա վերամշակում բառը սխալ է, դի որը որ հանրության մեջ ենք ծել, լինելու է 20 յուղերի արտադրություն։ Իսկ 20 յուղերի արտադրություն, բիտումի արտադրությունը մենք ընդհանրապես ոչ թափոն ունենք, ոչ արտանետում ունենք, իսկ արտանետում էլ ինչը որ ունենք, դա շատ բարձր ջերմաստիճանի տակ բոլոր կեղտոտ նյութերը, որը որ այնտեղ նյութերը կա, այրվում է։ This I learned from a water fountain. Facebook-ում հայտնի վլոգեր Naz Daily-ի հայաստանյան առաջին տեսանյութը Երևանի ցայտ աղբյուրների մասին է։ Կասկադում նա ծանոթացավ և շփվեց հայ երիտասարդների հետ, պատասխանեց նրանց հարցերին և ստացավ հոլովակներ նկարելու գաղափարներ։ Naz-ը դեռ մեկ շաբաթ էլ Հայաստանում է մնալու և մի շարք տեսանյութեր ևս կնկարի։ Գնալու է Սահման, Արցախ։ 24-ամյա երիտասարդը 2 տարի առաջ է թողել իր աշխատանքը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ տարեկան վաստակում էր $120,000, և որոշել ճամփորդել ու նկարահանել իր ամենօրյա արկածները ու տեղադրել դրանք Facebook-ում։ Այսօր նա 7 միլիոնից ավել հետևորդ ունի և նրա հոլովակները դիտում են ամբողջ աշխարհում։ You walk, you drink, you leave. Արզնի համայնքի ղեկավար Վենյամին Վենյամինովը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Համայնքի ավականին արձանագրել է հրաժարականը և դիմել մարզպետին։ Վերջինս սահմանված ժամկետում կնշանակի համայնքի ղեկավարի պաշտոնակատար մինչև համայնքի ղեկավարի արտահերտ ընտրություն։ Գյումրեցի նորակոչիկ Ավետիկ Աբրահամյանը ժպտում է, որ մայրը տեսնի ու չանհանգստանա։ Պարտեմ, որ զորակոչվում եմ այս բանակ, կրում եմ այս համազգեստը։ Զգացողությունները միայն դրական էլի, դրական էմոցիաներով լցված, բոլորն են մեկ մեծ ծառայության։ Ավետիքը կծառայի մատաղիսում, ծառայության վայրն ընտրվեց վիճակահանությամբ։ Դրան չմասնակցեցին միայն այն նորակոչիկները, որոնց եղբայրներն արդեն ծառայում են Արցախում, նրանք կծառայեն նույն զորամասում։ Զինծառայողներից յուրաքանչյուրը վերցնում է իր բաժին ուտելիքը և սեղանի շուրջ սպասում ընկերներին։ Կապանի թիվ Էն Զորամասի ճաշարանում ներդրվել է անհատական սպասարկման հոսքագծային համակարգ։ Այն ընտրության հնարավորություն է տալիս։ Օրինակ, տրվող երկու տեսակի ապուրները վերցնելու փոխարեն զինծառայողը կարող է իր նախընտրածը կրկնակի չափաբաժնով վերցնել։ Զինվորները ընտրություն ունեն, իրենց ընտրեն, ինչքան են ուտում, մեկը ինչ-որ մի բան չի ուտում։